Բարև ձեզ, լացկաններ։ Մեր մոտ առավոտ է ժողովուրդ ջան, ու մենք հիմա հաքել կապել ենք, այսքան վաղ, ժամը մոտավորապես 9-ն, ու գնում ենք խանութ գնումների, սովորական մթերային եւ ոչ մթերային գնումներ տան, առավոտ էլի մի խոսքով պետք է անենք։ Հայկեսոր լոգիա, ժամը 12-ին, դրա համար մենք շուտ ենք տանից դուրս գալիս, որ միչեւ գնանք, հետ գանք Հայկա լողից չուշանա, այս մարդն է լաչվա, որտև իրա քունը տանում ա, որտև ինքը սյակիչը չի քնել։ Բարին ու Հայկը գնացին մեքենան մոտեցնել շենքին, ինչև մենք գիցնեք, վսյո գնացինք, գնացինք, էլ մի, գնացինք։ Գնացինքը։ Դավ։ Ուխ, չն գնես։ Դավուլ, ու ենք գնում, գնանք պապան, մեծ տղա, եկավ մեր վերելակը, ուսանք, որ դրսում շատ ցուրտ չի լինի, հայք, դավ մի արա, ուզում ես դու էլ սխմես, ով, Բոյի չի հասնում, դեր մի քիչ կարճես, հա դա, մի քիչ կարճես դեր։ Ասա մամա, դա մամա, դա ասա մամա, դավիտ, ասա տատա, տատա, պապա, մամա, դա ասա տատա, ասա տատա, Այդ ինչա, կխա, դե ձեր մի տուր ամեն ինչին, պու, գնացինք, դուր սարի, դուր սարի, իչել ենք սպասում ենք արենին, չկա, ուր են, ենք հանցուր տազողովորդ, ես սարելու եմ մնամ, բարակ եմ հակել, դավուլն էլա բարակ հակել, Ես ես դրսի արևին խապնվեցի, դրսում արևա, բայց շատ ցուրտ։ Չնայած մեքենայով ենք, շուտ գնանք կգանք, բայց դեմ, ես այս էլ մեր պապան, գնացինք։ Մեր մոտ ոնց որ միշտ շինարարություն է ճանապարհների, ես մի երկու տարի կսարքեն ես մի փոքր հատվածը, ես բողոքում եմ էլի, ու ահա որ խցանումներ ա սրա պատճառով լինում, մենք հասանք խանութ, ահա շատ եմ ուզում լենտա գնամ ես քանի ժամանակներս, բայց այն որ ռիսկ չենք անում ես խցանումների պատճառով տնից դուրս գանք, որովհետև միջով գնանք հասնենք լենտա, այստեղից առավ դուր կանենք ու կգնանք տուն, այստեղ շատ մոտ է, էլի մի 3 րոպեվա ճանապարհ ընդամենը։ Խոսքով սենց քանդու կարապել, ասում էի Դավիթի հետ սայլակով գնանք, առավ դուր անենք Կարենին, հետո դու կգաս մեզ կվերցնես, բայց ընդհանրապես ճանապարհ չկա անցնելու, ամբողջը քանդել է։ Մեր մոտ խստացված ռեժիմ ա ժողովուրդ ջան, պետքա դիմակներ կրենք, մենք դիմակներ չունենք, խանութում սենց առնարազվի դիմակներ են տալիս, որ հաճախորդները դնեն, հաստորեն էլի խստացրել են, ես կորոնայի հետ կապված, տխուրա, այդպես դա փոքր գնացին գնումներ անենք, մտել եմ մանկական բաժին, ինչպես միշտ, ավելի տագդիրների, օճառի և հիգենայի պարագաների համար։ Եկաք հասանք տուն, ժողովուրդ ջան, Դավուլս քնեց, Հայկս գնաց լողի, հիմա ես պիտի գնամ այս ամենը տեղավորեմ իրանց տեղերը, բայց ունեն ցավես չունեմ, մի տեսակ գլուխս ցավում ա, ու ահա որ ուզում եմ սուրճ խմեմ, որովհետև այսօր առավոտ ժամը 5-ին ենք արթնացել Դավուլի հետ, ես մոտավորապես ժամը 6-ի կողմերը սուրճ եմ խմել ու վերջ, հիմա արդեն ժամը 12-ն ա, ու միած սուրճ խմելու կարիք կա, հիմա գնամ սուրճս կխմեմ, հետո նոր կգամ այս ամեն ինչը կդասավորեմ։ Եկեք մի անգամից ձեզ համար ցույց տամ այս վագնումները, ու հետո արդեն դասավորությունը հեշտ կլինի, մինչև իմ թեյնիկը կերա։ Ուրեմն, ձու ենք վերցրել, ձու ենք չենք վերցրել, երկու ատենք վերցրել, մեկը իր մնացած տոպրակների մեջ եմ, պսենց ֆիլիպցիներ, մի դովոյի թեյի հետ, իբր ես քաղցր չեմ ուտում էլ, իմ խապում եմ ինձ մազերի բալզամ, թիմատեից, ես անգամ սենց ավոկադոյովներ, ոտը շատ լավներ, ու իրա շամպունը։ Շատ լավ շամպուններ են սրանք, բավականին բալզամներն էլ, նախորդ անգամ գրեյպֆրուտով ներվեցրել, բայց այդքան դուրս չեկավ, բայց ես անգամ հուսում եմ, որ լավ կլինի, ես վերականգնող, վերմազերը վերականգնելու համար նախատեսված կետչուպ, կծու
Հայք ինս ենց ծրիկ, ինքը լողից կտա կբացի բազուկ, ոյճար, այսպիսի խոնավեցնող իպեր սոյայի սովուս, մի հատել ոճար մեծ հեղուկ, էլ ինչ, հավի կարաջիկ, ով ասիրում հավի կարաջիկ, ես եմ սիրում հավի կարաջիկ, են ժամանակ, որ գյուղում էինք ապրում ու հավ էինք մրդում, կարաջիկը ուտում էր ես, դա ին էր, հետո էլ ինչ, ոլ հա, այս էլ հավի ուտիկներ, ստանենք միրած, ստեղ մի հատել ոճար, այդ այն ոճարից էրեխեքի համար սենց պանդիկներ, չգիտես որտեղից մի հատիկ վանիլ, հինացած վանիլները երմ ես ոկասների մեջ եմ, էրեխեքի սենց սովորական թխացխավլիտ, դավուլի համար այդ այսօր սանիչ որ նորություն էր սրանից չէի փորձել, սեպ թեի այս կանաչ չի, որ ժեցվեց են փորձել, ու պակովկան սիրուն էր էր, իմ հիտածեցի համնել լավը կլինի, աղ, հետո, կեվիր մի տոգոսանոց, երկրորդ տոպցում, որ տվարորնի սիր, այսինքը կատնշորային, հասերությկային պանիր, կուկուրուս, ոյ, մի հատել կուկուրուս, սենց երշիկ, դավուլի համար սենց չերետայի ոճար, հավի համար սենց ինչ-որ համեմունք, կարի էի ուզում, բայց աչքովես չնկավ կարի մագնիտի այս ատրուպյաներով հացա, ոչիշտ ես մագնիտին է չի, բայց այս վերմայի ատրուպյաներով հացի շատ-շատ համովա։ Հաչի տոպրակը, ուրեմ այն սենց ավսյանկա, 5 ռոպեանոցը, նախորդ անգամ 15 ռոպեանոցն է վերցրել, բայց դավուլև ոնցոր լավ չի ուտում էք, ինչ կոպիտա, դրա համար ես անգամ սենց 5 ռոպեանոց վերցրեցի, զուկարնի փուկտ, մի հատ էլ այսպիսի խրեպցին էր, ես կարծեմ աղի համովա, այն մեկը քաղցր էր, տեսնենք ոնց կլինի, մեծ սուրջ, այսպիսի, ոյ, տեսնենք, տեսնենք, մի հատ էլ մի երշիկից, հալվող պանիր, էլ ինչ, այստեղ կարծես թե ֆարշ, այս տավարի ֆարշը, հակա, ընտավարի ֆարշը վերցրել ամուսինը, այս, մի հատ էլ սիրոգ երեխեքին, կատ, այստեղ նաև սև սարոր եմ վերցրել, սովորական սև սարոր, ուրեմ այստեղ մինացին թխրեցուցիչ, վանիլ, մի խոսքով խմորեղենի համար նախատեսված են ծնտրդաներ, ու մի հատ է սիրոգ երեխեքին, մի խոսքով այդպես, եթե սիրում եք առավտրի վիդյոներ, ապայման լայք դրեք և կոմենտների մեջ դրեք, թե հաջորդը, որ խանդից կուզենակ գնանք գնումներ կատարենք, լենտա, մագնիտ, մետրո, աշան, որ խանդնած ես հետաքրքիր գրեք, մենք հաջորդը կգնանք այդ խանութից գնումներ կկատարենք, ու ձեզ ցույց կտանք այդ խանութից կատարած գնումները, ու ցույց կտանք թե այդ խանութից գնումները ինչ արժեն, մի խոսքով չեք, հիմա չեք ցույց տամ, թե այս ամենից ինչքան գումարը կազմել։ Շնորհակալություն։ Այս ամբողջ առավտուրը կազմել է 4877 ռուբլի։ Այսպես դեր պետքա շուկա մտնի ամուսինս, հիմա լուղից հետ վերադարնած երևի կմտնեն, ենտեղից կարտովիլ, կանաչեղեն, պանիր, մի խոսքով այդպիսի բաներ պետքա վերցնի, պանիրը էս պանիրներից իմ ամուսին էդ կան չի սիրում, ինք ավելի շատ սիրում մեր հիմա շատ առակ մհատրտելու մի բան պատրաստեմ, քանի կարեն հայտը չեմ վերադարձել պարապունքի, որով հետով խոված են գալի գիտեմ, ուրեմը ուտում եմ պատրաստեմ շատ համող բիզմենի մեկ, էրեք եմ պատրաստել, դրել եմ ստարցարան, տոմատի և թտվասերի երկու ճաշի գթալի չապ թթվասեր, ստեղ ունեմ տոմատ, որը շատ քիչ ամենաց է դրա համար իրա վրա հիմա երման ջուր կավելացնենք, այսպես, այս, վերանեկը պակենք, ու մի հատ լավ թապ կտանք, շուր կտանք թթվասերի զանգվածի վրա, շուր ենք տալիս այստեղ, ու մի փոքր ենք ջուր ավելացնում, շատ քիչ,
այստեղ համեմունքներ ենք ավելացնում ու տեղափոխեմ սոխարացի վրա այս զանգվածը։ Երեխեք, այստեղ ավելացնում եմ սխտորի փոշի, կարող եք թարմ սխտորել օգտագործել, բայց քանի որ հիմա ժամանակը սուղ է եւ չեմ ուզում ավելորդ ժամանակ ուտել, սխտորի փոշի կավելացնեմ, կարմիր պղպեղ, ուրեմն սև պղպեղ, սև պղպեղը լցրել եմ այս աղի ամանի մեջ, որ հետո հեշտ լինի, ուրեմն նաեւ աղ եւ խմելի սունելի մի փոքր։ Մի խոսքով կարող եք վերցնել այն համեմունքները, որը դուք եք սիրում, որը կա ձեռքի տակ, կարող եք դնել մեջը քարի, ես հիմա քարի չունեմ, վերջացել է տանը, մի խոսքով խառնում ենք այս ամեն ինչը լավ ու տեղափոխում ենք սոխարացի վրա։ Ու այս սոուսի մեջ դիցնում ենք մեր պիլմենիները։ Այս երեք եմ պատրաստել, տնական ցամով պիլմենիներ։ Մի խոսքով դնում ենք, վերանպակում ենք ու շատ դանդաղ կրակի վրա, իրան շոգի խաշում ենք մի խոսքով, այնքան մինչև պիլմենիները պատրաստվեն։ Այստեղ ավելացնում եմ նաև մի փոքր չորացրած ռեհան։ Եթե ունեք թարմ կանաչի, այդ է կարող նաև թարմ ավելացնել, ես հիմա ունեմ, դրա համար չորացրած եմ դնում։ Ու վերջում այս ամեն ինչի վրա ավելացնում եմ քերած պանիր, հալվող քերած պանիր ու մի փոքր կունջուտի սերմեր ու շատ շատ համով ստացվում ժողովուրդ ջան, անպայման փորձեք, ամուսինս այսպես ավելի շատ է սիրում պիլմենին, քան սովորական ձևով, եթե սովորական պիլմենիներից հոգնել եք ու հետաքրքիր ձևով եք ուզում պատրաստել, կարող եք սենց պատրաստել, շատ շատ համով ստացվում։